Western Armenia TV-ի եթերում այսօր կզրուցենք Լիոնի հայագիտական հետազոտությունների ամբիոնի ղեկավար Ռենէ Լեոնեանի հետ։ Ողջույն, պարոն Լեոնեան, շնորհակալ ենք հարցազրույցի հրավերն ընդունելու եւ մեր տաղավարում հյուրընկալվելու համար։ Շնորհակալ եմ հրավերի համար։ Պարոն Լեոնեան, կխնդրեմ պատմել ձեր մասին, ինչով եք զբաղվում, որտեղ եք ապրում, ինչ գործունեություն եք ծավալում այժմ։ Շնորհակալ եմ, փորձեմ։ Ես ուրեմն ծնված եմ Ֆրանսիա, ծնողներս ֆրանսիացիներ են։ Մեծնողներս Գիլիգիայից քարտած ցեղասպանության ժամանակ ավելի Մարաշ քաղաք բեսնի եւ նաեւ Փոքր-Քյուր Ջիբին անունով Ռոմկալա մեծ քաղաքի մոտ Եփրատի վրա եւ այսպես ասեմ ցես ես իբր փոքրիկ երեխա հետո բադանի միշտ սկացի Տեբե de Ֆրանսայի քաղաքացի էի, իմ շրջապատը ֆրանսացիներ էին, Մարսել քաղաք, սկացի որ մի բան կար իմ մեջս եւ հայը լալը առանց հասկանալու ճիշտ ինչ կնշանակեր նստած էր իմ մեջս եւ ես երբ Մարսել քաղաք եւ հետո Փարիզ քաղաք, հետո Լիոն քաղաք, որ ապրեցա եւ իմ ուսումները շարունակեցի նախիբեր հոգևոր հովիվ աստվածաբանական գրթություն, նաև գրթական, մանկավարժական եւ սոցիալական հարցերի մասնակից ես հասկացա, որ աստված զորավոր գոչում ուներ ինձ համար եւ երբ սկացի 18 տարեկան էի եւ որոշեցի այսպես հոգևոր եկեղեցական ծառայության մեջ մտնել, ամուսնացած եմ երկու զավակունի, 6 տորնիկ, բոլորս գաբրինք Փարիզ քաղաք, Իսիլ Մոլինո, Միգից քաղաք Փարիզի։ Ընդհանրապես իմ ծառայությունը եւ իմ ծրագիրները եղել են հայավետարանական եկեղեցին մեջ, Փարիզ եւ Լիոն մոտ 20 տարի, հետո 2 տարի ծառայեցի Նորաստեղծ հայկական տեսփանադան մեջ Փարիզ, իբր աշխատակազմի ղեկավար, հետո 17 տարի ապրեցա Երևան, ներկայացուցի հայավետարանական համաշխարհային խորհուրդ եւ երկու բարեգործական կազմակերպություններ, Ամերիկայի հայավետարանչական ընկերակցություն եւ Ֆրանսիայի Հույս Հայաստանի կազմակերպություն։ Սա եղել է ուրեմն 94 թվականից մինչև 2011։ Ասեմ ցեզ, թե մինչ այդ ես Ֆրանսայի մեջ միշտ աջակցել եմ մեր հայամանքը, որպեսզի ցեղասպանության հարցը սեղանին վրա դրվի եւ բավական ակտիվ եղել եմ, որպեսզի ֆրանսիական կառավարություն եւ կամ լրատվական միջոցներ, կամ մեր ծանոթ մարդիկ, քաղաքական գործիչներ լսեն ճիշտ ինչ եղել են եւ անշուշտ աջակցին մեր պայքարին։ Երկրաշարժ, որ եղավ 88-ին, Սփյուռքի բոլոր հայերը անշուշտ անդարբեր չմնացին եւ Ֆրանսիա ստեղծվեց SOS Armenia բարեգործական կազմակերպություն օգնելու Հայաստանի ժողովուրդ եմանավան ասենք Աղեդի Կոդու, Գյումրի, Սպիտակ, Վանաձոր, Ստեփանավան, ես փոխնախագահի այս գազագերբության, որ գրեթե համայնքի մեծ մասը ներկրաված է այս գազագերբության, նախագահը Հայաստանի ցարակերական եկեղեցի եպիսկոպոսն էր եւ երկու փոխնախագահներ կային, հայ կաթողիկ եկեղեցի գոմե եւ հայավետարանական եկեղեցի գոմե։ Նաեւ մեր գառույցները Ֆրանսիայի մեջ հայավետարանական եկեղեցիները ստեղծեցին Հույս Հայաստանի համար կազմակերպություն եւ այս ծով դարիներով փորձեցին օգտակար լինել։ Նաեւ երբ Ղարաբաղյան շարժումը սկսավ 88-ին շատերս եւ եսալ ակտիվ եղել ենք, որպեսզի ինչ որ կկատարվեր Արցախում, Ղարաբաղում կամ Երևան, մենք արձագանքեինք Փարիզ կամ տարբեր քաղաքներ Ֆրանսիայի մեջ։ Իմ 17 տարիները Հայաստան 94-ից մինչև 2011 եղել են շատ հարուստ դարիներ, ինքս եւ ես փորձեցինք ղեկավարելով դարբեր գառույցներ, բարեգործական, օժանդակել դարբեր ոլորտներուն մեջ այն ընտանիքներուն մարդկանց, որ մեր գարիք ունեին, բայց ոչ միայն զուտ բարեգործությունը, նաեւ գրթական, մշակութային, սպորտային զարգացման ծրագրեր կապված Արցախի 1995-ին առաջին սփյուռքահայ կազմակերպություն եղել ենք, որ պաշտոնապես գրանցում ունեցել է եւ ինչ այսօր անշուշտ գործի։ Տերևս այսքան այս վերջին 10 տարիներ արդեն Ֆրանսիա գտնագին, բայց Հայաստան հաջողուկամ նաեւ բադասխանադու եմ մեր հայավետարանական եկեղեցիների կողմից Եվրասիայի այսինքն նախկին Սովետ միության երկրների դարբեր եկեղեցական եւ բարեգործական ծրագրերում։ Պարոն Լեոնեան, բավականին լայն գործունեություն եք ծավալել ինչպես Հայաստանում, այնպես էլ Արցախում։ Գյումրու երկրաշարժի ժամանակ Հայաստանում եք եւ աջակցություն եք ցուցաբերում հայ ժողովրդին, ինչպես նաեւ Արցախյան վերջին պատերազմի օրերին նույնպես այստեղ եք։ Ինչպես ստացվեց, որ ձեզ նշանակեցին Լիոնի հայագիտական հետազոտությունների ամբիոնի ղեկավար, սպասելի էր դա ձեզ համար։ Այո, ինձ համար անակնկալ էր, նաև մեծ բադիվ է, որ Լիոնի կաթողիկե համալսարանը առաջարկեց ինձ լինել այս համալսարանի հայագիտական ամբիոնի վարիչ։ Շատ մտածեցի եւ հետո ընդունեցի, որովհետեւ այսպես ասեմ, նախ իմ աստվածաբանական դոկտորականը կատարեցի այս համալսարանին մեջ, այսինքն անծանոթ մարդ չեմ այս համալսարանի ռեկտորի եւ ղեկավարության, բայց ընդունելով այս պատասխանատու ասենք թիրքը, ես հասկացա, որ նաեւ ունիմ իմ բաժինը, որովհետեւ համալսարանակն շրջանակներուն կարողանանք եւ ուսանողներուն եւ նաեւ ազատ ընդդիմներ գնանքալ ներկայացնել մեր Հայաստանը, մեր հայ ժողովուրդը, հին պատմությունը մինչեւ ժամանակակից պատմությունը եւ պատմության մեջ մեր մշակույթը, մեր ասենք քաղաքական հարցերը, մեր այսօրվա կոյադվելու հարցը, ինչպես նաև եկեղեցիների քրիստոնեության արժեքները, հայկական անշուշտ, եւ բարձրապես ծեվում գտեսնեմ նաև իմ դերը այս համալսարանի մեջ, բայց ասեմ ցեզ, որ իմ ամբողջ ժամանակը չի լինի համալսարանի համար, սա իմ կյանքի մի մաս կլինի, կշարունակեմ Հայաստանի, Եվրասիայի եւ դարբեր ասենք հայկական համայնքների հետ իմ ծառայությունը։ Այս տարվա դասընթացների համար ինչ թեմաներ եք ընտրել, ինչու եք հենց այդ թեմաներն ընտրել եւ որքան են դրանք այժմ արդիական։ Ուրեմն, քանի որ ես եմ պատասխանատու այս դասընթացների, ուրեմն համալսարանի ռեկտորը ինձ ազատ թողեց, որպեսզի ես ընտրեմ իմ ուզած թեմաներ եւ հրավիրեմ, բացի որ ես դասերուն մասը ես պիտի պատրաստեմ, բայց նաեւ ազատ եմ հրավիրելու ուրիշ մասնակիցներ եւ ասեմ ցեզ, որ իմ մտքից մեջ շատ բարձ եղավ, որ երկու բաժին պետք է լինի ազատի, ուրեմն սեպտեմբեր, օկտեմբեր կսկսենք մինչեւ մայիս 2022 դասերին գեսը գաբիդի ունենան ընդհանրապես մեր Հայաստանի եւ հայերի պատմության, սկսելով սկիզբից, հասնելով մինչև այսօր, երկրասեմ այսօր ներառյալ անցյալ սեպտեմբեր, օկտեմբերի Արցախի պատերազմը, գուզեմ, որ մեր ֆրանսացիները, համալսարանականները եւ ուրիշները դերյակ լինեն ոչ միայն մեր անցյալին, բայց հասկանան, թե այսօր քույություն ունենք, այսօր մենք շատ թշփախտ իրավիճակի մեջ գտնվել ենք այս պատերազմի ժամանակ եւ այս պատերազմի հետևանքներով, եւ այո, գուզեմ, որ ֆրանսացիներ լուսաբանվին այդ մասին, սա ուրեմն առաջին մասը, երկրորդ մասը գավված է մեր քրիստոնեության, Հայաստանյան ցարակերական եկեղեցի, ինչպես նաև մի մաս հայ կաթողիկե եւ հայավետարանական եկեղեցիների, ինձ համար սա նույն եկեղեցի է, նույն քրիստոնեություն է, մեր ֆրանսացիները ընդհանրապես գսիրեն մեր հայ ժողովուրդը, գրեթե բոլոր ունին ծանոթ, բարեկամ, ընկեր, որ հայ է Ֆրանսիայում, բայց քիչ տեղյակ են մեր հարուստ անցյալին եւ քիչ տեղյակ են նաեւ մեր այսօրվա իրավիճակին եւ մենք գիտենք թե իբր բերություն առաջիններն ենք, որ 301 թվին ընդունեցինք քրիստոնեություն, գուզենք ներկայացնել սա մեր ասենք ուսանողներուն Եվ նաև բացատրել թե մեր հայաստանյան ցարակերական եկեղեցի ինչ հարուստ ոչ միայն պատմություն, բայց ինչ դարբեր հոգևոր մշակութային կամցեր ունենք եւ սա մատուցենք նոր սերունդներուն Ֆրանսիա եւ այս եկեղեցական մասին մեջ նաեւ ունենք հյուրադուք բաժին Փորձել բացատրել թե այսօր ինչ փոխադարձ հարաբերություններ կան հայ առաքելական, կաթողիկե եւ ավետարանական եկեղեցիների միջեւ եւ նաեւ հայերը իբր քրիստոնյա ազգ մյուս դերական եկեղեցիներուն ուրեմն Ֆրանսիայի մեջ կաթողիկե եւ ֆրանսական եկեղեցի կամ փողոքական եւ սա համոզված եմ որ գոքնե որովհետեւ շատ-շատերը կարողանան ոչ միայն անունով մոտավորապես հասկանալ թե հայեր ով են, ոչ միայն ասել այո Շարլ Ազնավուր, կամ ցեղասպանություն, կամ ասենք երկրաշարժ, շատ ավելի մտնեն մեր պատմական կյանքին մեջ Պարոն Լեոնեան, քանի որ նշեցիք, որ դասընթացների ժամանակ խոսելու եք նաև քրիստոնեական թեմաներով, կուզեի ձեր կարծիքը իմանալ ինչպիսին է այս աշխարհակաղակական փոփոխությունների մեջ քրիստոնյա հայերի ապագան։ Նախ ասեմ ցեզ, որ գրոնական կորձոն այսօր աշխարհում շատ կարևոր է եւ էական է։ Նաեւ դժբախտաբար շատ հալածանքներ կան գրոններու թեմ։ Եվ չեմ գիտեր եթե Շատերը դեղյակ են, բայց ամենահալածված գրոնը այսօր աշխարհի մեջ քրիստոնեությունն է։ Դվյանները կան, որ 340 միլիոն քրիստոնյաներ այսօր տարբեր երկրներում հալածված են իրենց քրիստոնական հավատքի։ Ինչ որ կվերաբերի մեր հայերի, այսպես ասեմ, մենք չենք կարող բավարարվել ասելով Առաջին քրիստոնյա ժողովուրդ եղել ենք։ Լավ, կբարդանանք, գուրախանանք, բայց սա բավարար չէ։ Քրիստոնեությունը, քրիստոնական հավատքը գենսական է իմ եւ ձեր ամենօրյա կյանքին մեջ։ Ադորամար ես գուզենայի կաչալերել մեր հայ ժողովուրդին եւ անոնք որ մեզի գլսեն այսօր, որբեսի չանդեսեն որ քրիստոնեական հավատքը բարձրապես անցյալի համար չէ, այսօրվա համար հավատք է եւ մեր բոլոր դժվարություններուն մեջ եւ այսօր Հայաստան աշխարհը դժվար իրավիճակի մեջ կգտնվի։ Եկ ասեմ Հայաստան աշխարհը ինձ համար Հայաստան, Արցախ եւ Սփյուռք։ Ինչ որ եղել են այս վերջին 10 ամիսները մեծ աղետ է Եվ շատ-շատերս սթրես ապրել ենք եւ գշարունակենք ապրել։ Այս կոնտեքստի մեջ երկու կարևոր ուղղություններ կտեսնեմ։ Առաջին, ինչպես շատ-շատերս գիտենք, պետք է անպայման միապան լինենք, անպայման կողքովի պետք է կանք։ Անկախ թե մենք նույն կարծիք ենք այս ինչ կամ այն ինչ թեմայով կամ ոչ, մենք պիտի հասկանանք թե Առանց իրար հասկանալու, առանց իրար ընդունելու, մենք չենք կարող ազգ գազմել եւ գնամսել աբակա չունենք։ Եվ երկրորդը, բացի որ միապան միասին պետք է լինենք, պետք է հասկանանք, թե քրիստոնեական հավատքը դինամիկա մնի, ուժ մնի, զորություն մնի։ Շատերը գիտեմ մեր ասքին մեջ գսեն ես աթեիստ եմ, անաստված եմ, հա եկեղեցի գերտամում գվարեմ, բայց հավատք ինձ համար ոչ մի կարևորություն չունի։ Անով որ այսպես գխոսին շատ գսխարվին, որովհետև այսօր երբ գխոսին միաբանության մասին, ճշմարիտ ամենախորունգ զորավոր միաբանությունը այն է, երբ դուք եւ ես գաբված ենք Աստծո, երբ Հիսուս Քրիստոսի գդարած կործը, երբ հոսեր իր խաչին վրա իր վյանքը նվիրեր, ներեր մեր մեղքը, վերստին ծնունդ տալ մեզ եւ Սուրբ Հոգիով ապրելը, եթե սա այսօր իրագործենք, ավադացեք, որ շատ հարցեր որ ունենք այսօր գտնենք իրենց ճիշտ լուծումները ըլլա քաղաքական ազբարեզին մեջ ես համոզված եմ որ այսօր Հայաստանի մեր քաղաքական գուսակցություններ կամ պատասխանատուները պետք է նորեն վերանային իրենց անձնական հավատքը կապված քրիստոնեության եւ երկրորդ նոր ուժեր ստանալու մենք դարբեր ցևով գտնանք աբակա դեսնելու այն ժամանակ դուք պիտի դեսնեք թե հայոյանքներ, թշնամություններ, անանթուժողականության հոգին, կամ ադելությունը շատ պիտի նվազե մեր ազգին մեջ, բայց սա միայն Հայաստանի համար չէ, ընդհանրապես մեր սփյուռքահայությունը, Հայաստանը, Արցախը պետք է հասկանա թե հոգևոր կյանքը, հավատքը միմիայն մի քանի մարդկանց համար չի, մեր բոլորիս համար է, եւ եթե այս գենթանի հավատքը վերադառնա մեր դուներուն մեջ, շատ հարցեր պիտի լուծենք։ Վստահ եմ, ինչպես դուք այնպես էլ շատերը գիտեն, որ Արևմտյան Հայաստանի եւ պատմաբան Արտակ Մովսեսյանի ջանքերով հրատարակվեց Հայաստանի պատմության մասին դասագիրք, այ ինչպիսի պլաններ ունեք դուք եւ Արևմտյան Հայաստանը ինչ աջակցություն կարող է ցուցաբերել ձեր նախագծերին։ Նախ ողջունում եմ Արևմտյան Հայաստանի բոլոր գործողությունները եւ իմ լավ ընկերը Արմեն Աբրահամյանը, որ վաղուց ծանոթ ենք, երկու անգամ արիտունեցա Կիլիգիա եւ Արևմտյան Հայաստանը ընդհանրապես այցելել 87 թիվ եւ 92 թիվ։ Այն ժամանակ մեծ ֆրանսիական խումբը առաջնորդեցի եւ մի քանի հայեր կային մեր խումբին մեջ եւ իմ դպավորությունները շատ մեծ եղել են։ Նկարներով, նյութերով վերադարձա Ֆրանսիա եւ ինձ համար Արևմտյան Հայաստան միան փառը չի, իրականություն է, իմ սրտիս մեջ, իմ մտքիս մեջ գա։ Ինչ որ գվերապերի հիմա ծեր աջակցությունը գաբված օրինակ այս Լիոնի հայագիտական ամբիոնին, ես համոզված եմ, որ ինչ որ դուք պատրաստեցիք, օգտակար պիտի լինի մեզ համար, մեր ուսանողներուն, ես կցանկանամ, որ շատ լայն ցևով ներկայացնենք մեր ֆրանսացիների եւ նաեւ մի քանի հայեր պետք է լինեն այս դասընթացներուն ներկայացնենք բոլոր կողմերը մեր հայկական իրականության ոչ միայն անցյալը, ոչ միայն ցեղասպանությունը, ոչ միայն այսօրվա Արցախի ճգնաժամը եւ դժվարությունները, Ադրբեջանին ագրեսիան, բայց նաեւ հասկանանք թե մենք եղել ենք հազարամյակներով այս դարածքին եւ այս դարածքը միայն 30,000 քառակուսի կիլոմետր չէ, մենք գիտենք շատ ավելի մեծ է եւ ինձ համար կարեւոր է որ Արևմտյան Հայաստան քաղաքապարը եւ ասենք թե իրականությունը դառնա ռեալ, դառնա ոչ միայն արխիվներուն մեջ կամ ոչ միայն մի քանի ասենք համոզված մարդկանց հետ, բայց իրոք սա պրոպագանդվի շատ լայն ցևով եւ հավատացեք, որ մեր ամբիոնին մեջ հատուկ դեր կտանք այս ցեզ ասենք առաջարկի եւ քաղաքապարին։ Թերևս եզրափակելով այսօրվա մեր հաղորդումը, պարոն Լեոնեան, մոտ 30 տարի է ինչ գտնվում եք Հայաստանում, տարբեր ծրագրերի շրջանակներում աջակցություն ցուցաբերելով հայ ժողովրդին։ Այս օրերին նույնպես Հայաստանում եք գտնվում։ Ինչ նպատակով եք այստեղ եւ ինչ ապագա պլաններ ունեք։ Շնորհակալեմ։ Այո, բادرազմը սկսեց արդեն ցանցավ դասոր Հայաստանի եւ դուա 4 ամիսներ մի քանի անգամ եղել եմ Արցախ եղել եմ Անտիբետի անշուշտ գարկը պատասխանատու անցերուն, բայց ավելի շատ շփվեցի ժողովրդի հետ եւ քանի որ մշտական քրասենյակ ունենք Արցախ, ասեմ թե ոչ միայն մեր գազմագերբությունը, բայց շատ ուրիշ Եվ դեղացի հայեր, և Հայաստանից, և նաև հայկական տարբեր միություններ, գազմագերբություն սփյուռքից, ոչ հայկական նաև գարույցներ, շատ հոյակապ լավ գործ կկատարեն Արցախի մեջ, անշուշտ բավարար չէ, ինչ որ գարվի, պետք է շարունակեն, ավելի պետք է անեն, մեր ծրագիրներ եղել են այս 25 տարիներ և կշարունակվին Օգտակար լինեն այն ընտանիքներուն, որ սոցիալապես անապահով են, միշտ աշխատել ենք համատեղ պետական գարուստների հետ, նաև լայն մշակութային, գրթական, սպորտային ծրագիրներ, զարգացման ծրագիրներ, սա շարունակեցինք, բայց նաև գոհենք, որպեսզի ընտանիքներ, որ տուն չունին, տներ գառուցվեն, այս ուղղությամբ ծրագիրներ Նաև գրտամշակույթային գետրոններ ստեղծեցին և նոր գետրոններ, որպեսզի մանավանդ այն երեխաները, որ Ադրուտի շրջանի, Շուշի շրջանին կգտնվին հիմա Ստեփանագեր կամ ուրիշ քաղաքներ, այսպես օդին մեջ չմնան և ունենան համապատասխան ծրագիրներ, մշակույթ, սպորտ, գրթություն նաև օգնեն երեխաներ իրենց դասերուն մեջ սա շատ կարևոր է եւ նաև ասեմ ցեզ իմ դպավորությունները ես Երևան տուն չունեմ բայց Շուշի տուն ունի արդեն 20 տարի ավելի տուն ունեմ Շուշի եւ այս տունը դարիներով մենք Դիգինես եւ ես դրամատրեցինք Շուշիի քաղաքային քրատարանի համար եւ մեր գազմագերբությունը Շուշիում ունի բանկաբարդեզ մշակույթային գետրոն շատ մեծ ճամբարային բազա գսե ունի չեմ ասեր ուներ ունի որովհետեւ ես համոզված եմ որ Շուշի մերն է մեր սրտին մեջ Եվ նաև ապակային երբ չեմ գիտեր Աստված գիտե նորեն Շուշի գտարնա մեր։ Պարոն Լեոնեան, շնորհակալ ենք ձեզ բովանդակալից հարցազրույցի համար։ Շնորհակալ եմ ձեզի։ Իսկ ես հիշեցնեմ, որ մենք զրուցում ենք Լիոնի հայագիտական հետազոտությունների ամբիոնի ղեկավար Ռենէ Լեոնեանի հետ։ Կհանդիպենք։